Давай, давай. Давай, давай. Комар! Արդեն 3 տարի ծառայում եմ հակաթանկային ստորաբաժանումում։ Ստորաբաժանման ռադիոհեռախոսավարն եմ, կապավորը։ Ամենաառաջի օրվանից պատերազմի մասնակցել եմ Մարտկոցիս հետ համատեղ պատերազմին։ Ամենասկզբից եղել եմ Մարտկոցի հրամանատարի, դասակի հրամանատարի կողքին։ Այնքան ժամանակ մինչև ունեցել ենք վիրավորներ, դրանից հետո որպես հաշվարկի համար լրացրել եմ մեր առաջի ջոգը, որպես օպերատոր։ Կառավարել եմ հրետանու կրակ պատերազմի ժամանակ, օգնել եմ հաշվարկիս հրամանատարին, հրթիռներ եմ հասցրել ժամանակին, անգամ կրակել եմ մեր զենքից։ Ես բնիկ լեննականցի եմ, արմատներով Ղարաբաղցի։ Մենք Մարտկոցի հրամանատարի հետ կեղնենք դիդակետը, նշանակետները կհետախուզենք տարածքը, նշանակետերը կհայտնաբերենք, կոորդինատները կդամ Մարտկոցի հրամանատարին, կապավորի միջոցով կհաղորդենք Մարտկոցին, այսինքն հաշվարկներին, կամ երկրորդ տարբերակը հաշվարկը ինքնուրույն կհետախուզե տարածքը, կհայտնաբերե իր նշանակետը ու կխոցը։ Մասնագիտությամբ օպերատոր եմ, կորնետ Մարտկոցի օպերատոր եմ, օգնում եմ իմ հրամանատարին մարտի բերել կորնետը, ցանկացած պարագայում հասցնել ռակետները, իր բացակայության դեպքում նույն խնդիրը կատարել եմ ես։ Նշանակետը տեսնում եմ։ Խոցել 36 օր եղել ենք մարտի դաշտում, խոցել ենք մոտ 50 նշանակետ, որից մեկը եղել է տոս, ուղղաթիռ ենք խոցել, 13 հատ տանկ, հետո զրահատեխնիկաներ, զրահափոխադրիչներ, դիտակետեր ու այդ մեր գործնեության համար նախարարի կողմից մեր տղաներն արժանացել են մարտական խաչ, առաջի և մարտական խաչ երկրորդ վարքեվատրման։ Հատուկ։ Մեզ ներկայացվել է, առայժմ հենց ձեն չկա։ Կպավ! Կռվի ժամանակ մեր մեջ ոչ մի տարբերություն չի եղել, տղա եւ աղջիկ հասկացողություն չի եղել, որովհետեւ կռվել ենք նույն հզորությամբ, նույն ոգով ու ավելի տղաները մեզ տեսնելով ավելի են ոգևորվել, ավելի են ոգեշնչվել, որ ավելի լավ կռվեն, դիմակայեն թշնամուն։ Աղջիկները ունեին կարգախոս։ Այս տղաներն ասում են, էդի ծանրակամ, էդի աղջկա գործ չի, էդի չի կարելի, մենք ունեինք կարգախոս, որ մինչև պատերազմի ավարտը ձեզանից ոչ մեկ մեզ չվերաբերվի որպես աղջկա։ Վերջինն ենք մենք դուս եկե։ Դա չէ։ Միշտ առաջինն ենք, մտա միշտ վերջին դուս ենք եկել։ Ահա սուտ է։ Մարի դաշտից։ Այո։ Հեսա գեղեցիկ։ Մարած։ Կապով ես կապավոր եմ, հրետանու կրակ եմ կառավարում, մենք էլ մեկը կապատալիս ասում է 176, ասում է կենտրոնին, ասում է այս սնայպերը քո վրա է աշխատում, ասում է, ասում է ինչ ան, ասում է թքի վրան առաջ Աչ 30 Երեխաներս ունում են մամայիս մոտ, մի քիչ տխուր են, բայց հետագայում համակերպվեցին իմ որոշման հետ, նույնիսկ իմ մեծ տղան սովորել է ռազմական դպրոցում, իմ ուղով է շարունակվելու։ Ամուսնալուծված եմ, ունեմ որդի, շուտով կլինի 5 տարեկան տղաս։ Ես որ դիրքերում էի առաջնագծում, ճիշտ է դժվար էր թե իմ համար, թե տղայիս, բայց ամեն ժամանակ, ամեն անգամ իրեն երբ որ զանգում էի ցայնը լսում էի, դա ինձ ավելի էր ուշ տալիս ու արդեն երեխեքի գիտակցության մեջ էլ մտել եմ, որ էդի պատերազմա ու անպայման մասնակցեն
Իրանք արդեն այդ կարոտը ոնց որ իրանց մեջ մի կողքի էին դրել էլի։ Մեր հետ հավասար պայքարում էին։ Ճիշտ ասած, ես էլ եմ ամուսնալից բաց, ունեմ մի աղջիկ։ 6 տարեկան է։ Քսկելի զանգեքս մամ դիշկերես գնաց է, պոստերես գնաց է, սաղին միշտ կսեմ, մամաս պոստեր կեշտա։ Դա ասա տունսել էր, դուք ստեր մարստեղ հանգիստ կքնեք, իմ մամաս ձեր տեղը պոստ կպահե։ Մամա հաղթեն ենք մենք, կսեմ հանար, կսեմ խապես չենք հաղթել, որ հաղթեն ենք ուրա մեր Ղարաբաղը։ Ես չեմ համարում, որ պարտված են, քանի որ նախ առաջի հերթին մեր մարդկոցը չի պարտվել, քանի որ կատարել է իր բոլոր խնդիրներն իր տրված, իր դիմաց տրված։ Հետո հույս կա, որ դեռ չենք էլ պարտվել։ Ես առաջարվան շատ կուզեի երթայի մասնակցեի, բայց որ գնացի մասնակցեցի ու տեսա կոնկուրսներից հետո ցկված ճիշտ եղավ որ դատարեցրեցին։ Ինչքան շուտ կան լավ, կան զոհեր չենք տա։ Դժվար էր շատ։ Ահա որ դժվար էր, որտեղ սկզբից ոչ մեկը չէինք պատկերացնում դա Իրանից պատերազմ ասվածն ինչա նշանակում կամ մենք որտեղ ենք հայտնվում։ Ասում ես դա հերթական զորավարժություն էր, մինչև տեղում գտնվելը։ Դրանից հետո ճիշտ է վախ կար, սարսափելի մեծ վախ կար, բայց այդ ժամանակ չես հասկանում ոչ մի բան, չես մտածում ոչ վախի մասին, ոչ էմոցիաների մասին, ոչ մի բանի մասին։ Ընդամենը ամեն ինչ հաղթահարում ես, կոտրում դնում քո մեջ ու այդտեղ միակ քո նպատակը ողջ մնալն է ու օգնել ընկերներիդ, պայքարել թե քո եւ թե իրենց կյանքի համար։ Ինձ թվում է, որ մեր աղջիկներից կախված էլ չէր, մենք ամեն ինչ արել ենք, որ պատվով դուրս գանք այդ ամեն ինչից ու ամեն պահի մեր տղաների կողքին ենք եղել։ Եթե լինի նորից ինչ-որ մի հատ ոչ հանգիստ իրավիճակ երկրում կամ սահմանում, ես գիտեմ, որ թե ես, թե իմ ընկերուհիները բոլորս էլ մի մարդու նման պատրաստ ենք գնալ մեր տղաների կողքին լինել եւ պաշտպանել մեր հայրենիքը, մեր ընտանիքները, մեր զավակներին։